վետերանների միության նախագահ։ Ամեն օր ավերսի շենքը կաչեն, նախանետի գետի վետերանների միության շենքն է ու պարզ է դեր նախագահ։ Սարգսան Վարդանյանը ծնվել է 1922 թվականին։ Երբ սկսեց արժանապատվությունից պատերազմը 1941 թվին Սարգսան Վարդանյանը զինակոչվեց եւ գնաց պատերազմի։ Եղել է Սարգսան Վարդանյանը Թամանյան դիվիզիայում է պատերազմի ժամանակ ծառայել Թամանյան դիվիզիայում։ Հիշողության մեջ հիշում եմ պապիս պատմազներից, կամ նաև այդ պատմազները կերտի մեջ գրած։ Ես պապիս պատմազներից օրինակ վաղ հիշողություն կա, գիշեր է եղել, հետապահ է եղել պապս պատերազմի ժամանակ, հսկել է հեռախոսակապը։ Պատահական լսել են այնից ֆաշիստները Գերմանիայի խոսում են, այսինքն իրենց կապի մեջ են մտել եւ գերմաներեն բառեր են լսել, այսինքն կապը միացրել եւ լսել են Գերմանիայի ֆաշիստական այդ բանակը։ Պապը սանմիջապես ղեկավարության իրենց այդ մասին հաղորդել, ինչի հետևանքով անմիջապես ուղարկել են իրեն, որպեսզի ինքը ստուգի։ Գնալով այդ գիծը ստուգելով տեսել է, որ իրականում միացրել են Գերմանիայի հետ իրենց գիծը, մտել են գերմանացի կերպ, լսում են, թե ինչ են խոսում պատերազմի ժամանակ։ Տեսնելով անմիջապես գիծը անջատել է, այդ ժամանակ երկու հոգի հասել են, մոտեցել են պավիս, պավիսը մեկին կերակրել է մի անգամից, իսկ մյուսին վերցրել պատանդել վրա։ Ինչ հետևանքով ստացել է բազում շքանշաններ, մեդալներ, գովասանակներ։ Մասին հենց այդ ինչ որ ես պատմեցի, նույն ձևի գրած է նաև այս գրքի մեջ։ Գրքը կոչվում է Ադզինձեն վայնի, եւ այդ մարդկանց հիշողությունները անմիջապես իրենց հետ շփվելով, խոսելով գրել գրքի մեջ անցկաց։ Պապս նմանապես եղել է պատերազմի մասնակից, հայրենական մեծ պատերազմի մասնակից է, ունի կարմիր կանշան, նախաշենքը կարմիր աստի շքանշանակ իրեր, արժանացել է բազում գովասանագրերի եւ նույնպես ունի շատ մետալներ, շքանշաններ, գնացել է մինչև Բեռլին հասել է, արտաշապես մինչև Բեռլին հասել է, ու իր պատմազներից էլ ես վաղ հիշողություն ունեմ, հասնելով Բեռլին վիրավորցել է ինքը, այնտեղ իրեն տարել է մի ծեր կինը հանդիպել, տարել է տուն, այդ վիրավորված ժամանակատվածում ընթացքում այդ մարդը հոգեն տարել իր մասին, ինքը շատ խոհեր այդ մարդկանցից, բուժել են, ոտքի էլ է ապակինվել է, հետո մինչև հիմա իրենց տունը կա, սուրբ ենք ասում, փայտից սարկած, մեջը խաչ կա, հասունը կարկա, ու պապս ասում էր, որ սա է, այս սուրբն է ինձ փրկել, այդ կերակների միջից անցնելով, որ կենթանի եմ մնացել, Թումեն եկի ասել։ Առիթից օգտվելով, կուզեի ես շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր մասնակցել են այդ պատերազմին, ու հենց իրանց շնորհքն է, որ հիմա մենք ապրում ենք, կանք, գոյատևում ենք, եւ պիտի ապրենք։